Kulisi mekits ուժի մեջ կմտնեին նոր սերնդի հաշվիչ դրամարկղային մեքենաները, եթե իր վերջին նիստում կառավարությունը չհետաձգեր օրենքի կիրառումը։ Տարբեր հարկատուների դեպքում օրենքը կկիրառվի տարբեր ժամանակներում, օրինակ մինչև 500 միլիոն դրամ շրջանառություն ունեցող խոշոր խանութները նոր ՀԴՄ-ներից կօգտվեն նոյեմբերի 1-ից։ ՓՄԾ-ի ուրեմն ներկայացնելը 2016 թվականի հունվարի 1-ից։ Նոր 150.000 դրամ արժեցող ՀԴՄ-ներով կտրոնի վրա պետք է տպվի ոչ միայն ձեռքբերված ապրանքի գումարի չափը, այլև դրանց անվանումները։ Նոր ՀԴՄ-ների տեղադրումը հետաձգելով գործադիրը հույսունի ժամանակ տալ տնտեսվարողներին, միջդեռ շատ փոքր և միջին ձեռնարկատերեր կամ ուղղակի տեղյակ չէին նորամուծությունից կամ դեմ են դրանց։ Նրանց մի մասը անգամ չցանկացավ խոսել տեսախցիկի առջև։ Հիմա ինձ եթե ասում են, որ պետք է գրանցվի, ինչը գրանցվի, ես ոնց գրանցեմ ես ամեն մեկ։ Նա ստեղեր կան, որ կարան գրանցեն, բայց բաներ կա, որ չեն կարա գրանցեն։ Ինչ չեմ պատկերացնում, թե ոնց պետք այդ։ Մեր այցելած խանութներից մի մասի սեփականատերերն արդեն հասցրել տեղադրել են նոր ՀԴՄ-ներ։ Պարզվում է, նոր սարքերը միայն կտրոն են տպում, իսկ մյուս գործառույթները ստուգել շտրիխ կոդը կարդալ բանկային քարտը չեն աշխատում։ Ֆինանսների նախարարությունը պետք է հատուկ ծրագիր մշակի, ինչը մինչ օրս չի արել։ Միայն այս վաճառողուհին տեսախցիկի առաջ վստահեցրեց, թե գոհ է նոր ՀԴՄ-ներից։ Կարողանում ենք ասենք ինչ-որ նախորդ օրվա տվյալներ անել այդ սարքի հետո, մեր ամբողջ գործողությունները սկսվում են յուրաքանչյուր տվյալ մեջ են նշվում ու ոչ մենք խախտենք, ոչ իրենք։ Վաճառականների միության նախագահ Ցոլվարդ Գևորքյանը, որը բնակվում է գյուղական համայնքում, դրական է գնահատում նոր ՀԴՄ-ների ներդրումը, կարծում է, որ դրանց տեղադրումը անգամ ուշացել է։ Եթե մենք ամբողջ առևտրական ցանցը չկապենք սերվերի մեջ եւ չմտնի տվյալները արկային տեսություն, մենք անընդհատ կորուստներ կունենանք եւ անընդհատ կոռուպցիայի աղբյուր կդառնա դա։ Այժմ Տիկին Գևորքյանը բանակցություններ է վարում կառավարության հետ, որպեսզի հատկապես գյուղական վայրերում գործող փոքր եւ միջին ձեռնարկատերերի համար նոր ՀԴՄ-ները մաչելի գներով տրամադրվեն։